Ամբողջ շփման գծում, որտեղ գիշերվանից սկսած կար փոխհարձակություն, հիմա կրակդատարացված է փոխհարձակման արդյունքում։ Երկու կողմերն էլ կորուստներ ունեն, հակառակորդները որոշակի հատվածներում փոխհարձակություն են սկսել են կրակել, որի արդյունքում նաև երկան մեր համայնքների ուղությամբ և մեր զինված ուժերն էլ սկսել են պատասխան գործողություններ։ Զինված ուժերը բավական կազմակերպված կերպով նրանց բոլոր փորձերին հակազդել են։ Քաղաքացիների շրջանում զոհ կամ վիրավոր ունենք։ Չկա, չկա։